Ողջույն բոլորին։ Մենք կարող ենք մտածել, որ արդեն ամեն ինչ գիտենք հին Հունաստանի մասին։ Դպրոցում մենք սովորել ենք Պարթենոն, 300 սպարտացիներ, կույր երգիչ Հոմերոսի Իլիական եւ Ոդիսական, բայց չէ որ սպարտացիների թիվը շատ ավելին էր։ Պարթենոնը ծառայում էր որպես բանկ, իսկ որպես միասնական պետություն Աթենք մայրաքաղաքով երբեք գոյություն չի ունեցել։ Իսկ Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակը եւ Տրոյական պատերազմը բաժանվում են իրարից համարյա 900 տարով։ Այսինքն մոտավոր այնքան, որքան մեզ բաժանում է Բագրատունիների թագավորության ժամանակաշրջանից։ Մենք ուսումնասիրենք հին Հունաստանի հազարամյակների պատմությունը մի քանի կարճ րոպեների ընթացքում։ Կրետե Միկենյան դարաշրջան։ 3721 տարի առաջ Եգիպտոսի բուրգերը արդեն կառուցված էին, իսկ Բաբելոնը աշխարհի առաջին մեգապոլիսն էր իր հռչակավոր աշտարակով։ Այդ ժամանակ Կրետե կղզում ծաղկում էր մի առեղծվածային քաղաքակրթություն։ Այնտեղ կային բազմահարկ շինություններ, եռահարկ պալատներ իրենց կոյուղիներով, ջրագծերով եւ նույնիսկ լողավազաններով, բայց ընդհանրապես չկային պաշտպանական պարիսպներ։ Կրետացիները համեմատաբար հանգիստ էին ապրում, հիանում էին ծաղիկներով, երկնագույն կապիկներով, գեղեցիկ կանանցով։ Կանայք չէին ծածկում կուրծքը, իսկ տղամարդիկ կրում էին միայն ազդրակապեր։ Նրանք ունեին նաև նավատորմիղ եւ գիր։ Հայտնաբերված գրություններից մենք կարող ենք շատ բան իմանալ, բայց դրանք առ այսօր համարյա վերծանված չեն։ Այդ ժամանակ Թիրակղզում, որը ժամանակակից հարսանեկան դրախտ Սանտորինին է, տեղի է ունենում Եվրոպայի պատմության մեջ ամենաուժեղ ժայթքումը։ Թիրայի մի մասը ընկղվում է ծովը։ Երևի այդպես էլ ծագել է Ատլանտիդայի մասին առասպելը։ Ավելի քան 100 մետր բարձրությամբ ցունամին մոխրի հսկայական ամպերը հազարավոր մղոններ տրամագծով ոչնչացնում են ամեն ինչ շրջապատում։ Այս սարսափելի աղետից հետո Կրետեն այդպես էլ ուշքի չեկավ։ Շուտով հարձակվում են զավթիչները եւ երբեմնի խաղաղ կղզում հայտնվում են բրոնզե զենքեր եւ այլ տարօրինակ լեզվով կավե տախտակներ, որոնք գիտնականների ենթադրությամբ գրված են հին հունարենի նախալեզվով։ Այդ լեզվով խոսում էին ռազմատենչ ցեղերը, որոնք Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակի սկզբներին բնակեցրել էին Հունաստանի ներկայիս տարածքը, կառուցել էին Թեբեն, Աթենքը, Միկենքը եւ Պիլոսը։ Բայց այս քաղաքները արդեն պաշտպանված էին 6 մետրանոց պարիսպներով։ Չնայած դրան, այստեղ կյանքը այնքան էլ խաղաղ չէր։ Մի քանի դար անց հույները չէին հավատում, որ այդ պատերը կառուցել են իրենց նախնիները։ Տարածվեցին լեգենդները Կիկլոպ շինարարների մասին, իսկ Կրետե կղզում նրանց համոզմամբ ուրիշ քաղաքակրթություն չէր եղել իրենցից առաջ։ Եռահարկ շինությունները կառուցել էին հույները, նավատորմիղն էլ հունական է, իսկ Մինոտավրոսը կիսով չափ ցուլ է, կիսով չափ հույն։ Եվ ոչ մեկին չէր շփոթեցնում այն, որ խաղերը ցուլերի մասնակցությամբ մաքուր կրետական զվարճանք էին։ Հույները կատարյալ վարպետությամբ յուրացնում էին այն ամենը, ինչ հանդիպում էին իրենց ճանապարհին։ Եվ այդպես 1000 տարվա ընթացքում։ Գրավելով Կրետեն նրանք վերահսկում էին նաև այդ տարածքի ծովերը։ Նավարկությունները նրանց հարստացնում էին։ Միկենքի շքեղ դամբարաններում մեծ քանակությամբ ոսկի է թաղվում հանգուցյալների հետ։ Գտնված համարյա բոլոր կավե տախտակները հաշվապահական հաշվարկներ են։ Միկենքը այն քաղաքն է, որը պատերազմում էր Տրոյայի դեմ Հոմերոսի Իլիականում։ Դեռ 150 տարի առաջ համարվում է, որ դա հեքիաթ էր, քանի դեռ գերմանացի միլիոնատեր եւ սիրող հնագետ Շլիմանը չէր պեղել Միկենքն ու Տրոյան։ Այժմ այդտեղ կանգնած է տրոյական ձին։ Հնագետները իրոք գտան հրդեհների եւ ավերածությունների հետքերը, որոնք տեղի են ունեցել մոտ 1200 տարի Քրիստոսից առաջ։ Մոտավորապես այդ ժամանակ էլ անկում էին ապրում միջերկրածովյան համարյա բոլոր բնակեցված տարածքները՝ Տրոյայից մինչև Կնոսոս, Կնոսոսից մինչև Աշկելոն։ Միջերկրածովյան տարածքների վրա ամբողջական ճակատով հարձակվում էին բարբարոսական ցեղերը։ Խավար դարեր։ Հաջորդ 300 տարիները անվանում են խավար դարեր։ Անհետանում է գիրը եւ չկան գրավոր հուշարձաններ այդ ժամանակվա իրադարձությունների մասին։ Բայց կար Հոմերոսը, Իլիականի եւ Ոդիսականի կույր հեղինակը, որի մասին լսել են բոլորը։ Դրանք եվրոպական գրականության առաջին հուշարձաններն են։ Իրականում մենք չգիտենք գոյություն է ունեցել Հոմերոսը թե ոչ, ինչ տեսք է ունեցել, երբ է ապրել, մեկ մարդ է եղել, թե մի քանի հոգի են եղել էպոսների հեղինակները։ Բայց կարևոր է հատկապես այն փաստը, որ Իլիականը եւ Ոդիսականը գրի են առնվել խավար դարերից հետո։ Բայց հերոսների կյանքը հատկապես այդ ժամանակին է վերաբերում։ Օրինակ, Ոդիսեփսը արքա է դարձել այն պատճառով, որ նա ուներ ավելի շատ խոզեր եւ այծեր։ Նրա պալատը փայտաշեն կառույց էր, փայտե ցանկապատով, գոմ աղբի կույտերով շրջապատված։ Նրա հայրը քնում է մոխրի կույտի վրա,
ստրուկների հետ։ Բոլոր հերոսները անգրագետ են, փողի փոխարեն օգտագործում են ցուլերին։ Բոլորովին նման չէ Կրետեի եւ Միկենքի եռահարկ պալատներին։ Ճիշտ է, իսկ ինչ էր պատահել։ Միկենյան քաղաքակրթությունը ոչնչացնում են դորիացիները, նույնպես հույներ են, բայց նրանք լրիվ վայրի ցեղեր էին։ Իջնելով Բալկանյան լեռներից նրանք գրավում են պեպելոները, Կրետեն եւ հասնում են մինչեւ Ռոդոս կղզին։ Նախկին բնակչությունը կամ բարձրանում է լեռները կամ փախչում է դեպի արևելք։ Նախորդ քաղաքակրթության բոլոր նվաճումներից դորիացիները թողնում են միայն անհրաժեշտը՝ առագաստանավերը եւ բրուտի մոլորակը։ Մոտ 100 տարի անց միայն նրանց կերամիկան սկսում է ծածկել հասարակ նախշերով, իսկ 4 դար անց հայտնվում են մարդկանց եւ կենդանիների պարզունակ պատկերներ։ Մոտավորապես այդ ժամանակ Քրիստոսից առաջ 9-ից 8-րդ դարերում հույները փյունիկացիներից փոխառում էին լրիվ նոր այբուբեն, որը նման չէր Կրետեի եւ Միկենքի գծային այբուբենին։ Ճանաչում եք ժամանակակից հունական տառերը։ Խավար դարերը հասնում են իրենց ավարտին, մառախուղը սկսում է ցրվել։ Արխայիկ դարաշրջան։ Այս դարաշրջանում արդեն մեծ ծանոթ է Հին Հունաստանը, պետություն, որը երբեք գոյություն չի ունեցել։ Այն պետություն չէր իր սահմաններով եւ մայրաքաղաքով, այլ իրենից ներկայացնում էր իրարից շատ տարբեր եւ իրարից անկախ քաղաք-պոլիսների խումբ։ Ինչպես է այդպես ստացվել։ Հունաստանը լեռներ եւ ծովեր են, որոնք բաժանում են այն տարբեր մասերի։ Դրանցից քչերն են պիտանի հողագործության համար։ Հացահատիկը պետք է բերվեր դրսից, բայց ինչու չաճեցնել այն այնտեղ, ծովերից այն կողմ։ Այդպես սկսվեց մեծ գաղութացման ժամանակաշրջանը։ Եթե հավատանք հին պատմաբաններին, միայն Միլեթը հիմնադրել է 90 գաղութ։ Նրանց մեջ են եղել ժամանակակից Թեոդոսիան եւ Կերչը։ Բնակեցվում է ժամանակակից Դոնի Ռոստովից մինչև Մարսել։ Մարսել են տանում խաղողի վազը, որից էլ սկսվում է ֆրանսիական գինեգործությունը։ Հունական ամֆորաների բեկորները հայտնաբերվել են Ջիբրալթարից մինչև Վրաստան։ Դրանք ուղղակի գեղեցկության համար չեն, այլ հացահատիկի եւ գինու տարաներ են։ Գինին նոսրացնում էին 1-3-ի հարաբերությամբ եւ միայն բարբարոսներն էին խմում այն առանց նոսրացնելու, որpիսի առևտուր անելը ավելի հարմար լինի։ Հայտնվում են մետաղադրամները, որոնք, ինչպես այբուբենը, նրանք փոխառել էին հարևաններից։ Աթենքի եւ Սպարտայի հզորացումը։ Համաձայն Պլատոնի, մոտ 200 տարվա ընթացքում հույները բնակեցրին միջերկրական ծովի շրջակայքը։ Գաղութացմանը համարյա չեն մասնակցում Սպարտան եւ Աթենքը։ Սպարտացիները նույն ռազմատենչ դորիացիների հետևորդներն էին, որոնք կործանեցին Միկենյան քաղաքակրթությունը։ Նրանք այլ կերպ լուծեցին հողային հարցը։ Նրանք գրավեցին հարևանների տարածքը Մեսինիայի հսկայական Արգավանդ մարզը, որը բոլոր բնակիչներին դարձրին հելոտներ։ Հելոտները մի տեսակ միջին դիրք էին գրավում ստրուկների եւ ճորտերի միջև։ Նրանց թիվը շատ ավելին էր, քան սպարտացիների։ Այդպես Սպարտան պոլիսից վերածվում է ռազմական ճամբարի, որի գլխավոր նպատակն էր թույլ չտալ հելոտներին ապստամբություն առաջացնել։ Աթենքում նույնպես ամեն ինչ ուրիշ այլ կերպ էր։ Հողի համար պայքարը բերեց նրան, որ արիստոկրատիան ստիպված եղավ համաձայնության գալ ժողովրդի հետ, բայց սկզբից իշխանության եկան բռնակալները։ Հունական բռնակալը պարտադիր չէր, որ ահաբեկեր ժողովրդին, դեմոսին։ Ավելի շուտ հակառակը, նրանք պայքարում էին այլ արիստոկրատների դեմ։ Նրանք հասարակ մարդկանց լավ կյանք էին խոստանում եւ նրանց աջակցությամբ գրավում էին իշխանությունը, որից հետո աշխատում էին ամեն գնով պահել այն։ Նրանք բարեփոխումներով չէին զբաղվում, այլ ուղղակի հակառակորդ արիստոկրատներին վտարում էին պոլիսից։ Ժողովրդի ուշադրությունը շեղելու համար նրանք տոնակատարություններ էին կազմակերպում եւ պաշտամունքի նոր կենտրոններ հիմնում։ Նրանք անխնա պատժում էին դժգոհներին, բայց բոլորին չես պատժի։ Բռնակալներին տապանում է եւ ճնշված արիստոկրատիան փորձում է լեզու գտնել ժողովրդի հետ։ Այդպես առաջանում է դեմոկրատիան։ Եթե այն ժամանակվա հույները տեսնեին ժամանակակից դեմոկրատիան, նա միայն մի բառ կարտասաներ՝ օլիգարխիա, քչերի իշխանություն։ Նրանց դեմոկրատիան ուղղակի էր, առանց ներկայացուցիչների։ Եթե պոլիսում 600,000 քաղաքացի կար, ապա նրանք բոլորը իրավունք ունեին մասնակցել ժողովրդական ժողովին, բայց քաղաքացիների թիվը պակաս էր բնակչության քառորդից, բացառած ստրուկները, կանայք եւ աշխատանքային ներգաղթյալները։ Հույն պարսկական պատերազմները։ Քրիստոսից առաջ 6-րդ դարի կեսերին ավելի զարգացած էին ոչ թե Սպարտան եւ Աթենքը, այլ Հոնիական ծովի առափնյա պոլիսները։ Նրանք առաջինն էին յուրացնում արևելյան հարևանների նորարարությունները, այբուբենը, փողը, մաթեմատիկան, նավատորմը եւ բարդ առևտրական հմտությունները։ Հենց այդ ժամանակ էլ հանկարծակի վտանգ է սպառնում թիկունքից։ Հսկայական պարսկական կայսրությունը 499 թվականին Միլեթը դեռևս հույս ուներ պահպանելու իր անկախությունը, եւ նա դիմադրություն է ցույց տալիս։ Օգնության է գալիս Աթենքը, բայց ոչինչ չի ստացվում։
Պարսիկները այրում են քաղաքը եւ շարունակում են հարձակումը։ Հունաստանի նմաճման փորձերը շարունակվեցին 20 տարի։ Թե ինչպես է դա եղել, մենք պարտական ենք առաջին պատմաբանին՝ Հերոդոտին։ Նա հայտնում է, որ պարսիկների կողմում կռվում էին ոչ պակաս հունական քաղաքներ, քան Աթենքի եւ Սպարտայի փաղանգը, ծանրազեն հետևանքի գծային հոծ զորաշարքը։ Հերոդոտը պատմում է, որ պարսիկները կորցրեցին 6400 մարդ, իսկ հույները ընդամենը 192 մարդ։ Գումարած մեկ սուրհանդակ, որը վազեց մինչև Աթենք 42 կիլոմետր, որից հետո միանգամից մահացավ։ Երկրորդ պատճառը արդեն դարձել է լեգենդ։ Թերոմիպելի ճակատամարտում 300 սպարտացիներ արքա Լեոնիդի հրամանատարությամբ 3 օր կանգնեցնում են մի քանի 100,000-անոց պարսկական բանակը։ Ճիշտ է, նրանց հետ միասին հարձակումը կանգնեցնում են մի քանի հազար հույներ ուրիշ քաղաքներից եւ նրանց ենթակա հելոտները, բայց սպարտացիների ոգին գլխավորն էր։ Սպարտացիները նույնիսկ խաղաղ ժամանակ ապրում էին զորանոցներում։ Երրորդ պատճառը նավատորն էր։ Աթենքից ոչ հեռու հայտնաբերել էին արծաթի հանքեր։ Աթենացիները կարող էին այն ծախսել ինչպես ուզում էին, բայց ժողովրդական քվեարկությամբ որոշվեց կառուցել 200 ռազմական թիանավեր, շատ արագընթաց եւ մանևրող նավեր եռաշարք թիերով։ Նավատորմի շնորհիվ հույները ջախջախեցին պարսիկներին վճռական ծովային ճակատամարտում եւ ցամաքում։ Հույները անցնում են հակահարձակման։ Դրա հետ միաժամանակ Սիցիլիայի հույները ոչնչացնում են իրենց վաղեմի մրցակիցներին՝ կարթագենացիներին։ Այսպիսով, տարբեր կողմերում ցրված պոլիսները պահպանեցին այն տարածքը, որում ծագել էր դասական հունական մշակույթը։ Աթենքի ոսկեդարը։ Պարսկաստանին վերջնականապես ջախջախելու եւ Ասիայում գտնվող պոլիսները ազատագրելու համար Աթենքը ստեղծում է ծովային միություն։ Աթենքը դառնում է հունական աշխարհի իրական կենտրոնը։ Մոտ 150 քաղաք, որոնցից մի քանիսը տեսնում եք քարտեզի վրա։ Համաձայնում են ամեն տարի որոշակի տուրք վճարել ընդհանուր բանակի եւ նավատորմի պահպանման համար։ Այդ գումարը պահվում էր Դելոսում, Ապոլոնի սրբազան կղզում, բայց շուտով ավելի մեծ հուսալիության համար հովանավորները առաջարկում են գանձարանը տեղափոխել Աթենք։ Ամենաբարձրակարգ անշարժ զույգը Քրիստոսից առաջ 5-րդ դարում Պարթենոնն էր Հունաստանում, որը կառուցվել էր ոչ այնքան որպես տաճար, այլ որպես կենտրոնական բանկ, որտեղ էլ պահվում էր բանակի գանձարանը։ Առանց այդ գումարի չէր լինի հին հունական դասական մշակույթը, քանդակագործությունը, ճարտարապետությունը, դրամատուրգիան, փիլիսոփայությունը։ Նոր ֆինանսական կենտրոնը կառավարվում էր ռազմագետ ռետոր եւ պետական գործիչ Պերիկլեսի կողմից։ Նա կնքում է 30-ամյա խաղաղության պայմանագիր Սպարտայի հետ, վերականգնում է պարսիկների կողմից ավերված Ակրոպոլիսը, պաշտպանական պարիսպները հասցնում է մինչև նավահանգիստ, որն առաջին անգամ կառուցվում է հաստատուն նախագծով, առանց որի չէին լինի ոչ Նյու Յորքը եւ ոչ այլ խոշոր ժամանակակից քաղաքները։ Որտեղ փողն է, այնտեղ էլ լավագույն ուղեղները։ Քանդակագործ Ֆիդիասը հավերժացնում է Հունաստանը քարի մեջ։ Փիլիսոփա Անաքսագորասը մի վրդովեցուցիչ գաղափար է հայտնում։ Արևը բոլորովին էլ Հելիոս աստվածը չէ, այլ շիկացած գունդ Պելեպոնես թերակղզու մեծության։ Համարյա 50 տարում ստեղծվում է մի մեծ մշակույթ։ Պելեպոնեսյան պատերազմը։ Աթենքի փառքին սկսում են նախանձել մյուս պոլիսները, հատկապես Սպարտան եւ նրա դաշնակիցները։ Նրանց միջև սառը պատերազմը առաջացել էր պարսիկների դեմ հաղթանակից հետո եւ 431 թվականին վերածվեց իսկական պատերազմի։ Սպարտան իր դաշնակիցների հետ պաշարում են անմատչելի Աթենքը։ Բնակիչները թաքնվում են պատերի ետևում։ Պարենամթերքը մատակարարվում է առանց դադարների։ Աֆրիկայից ծով հացահատիկ է բերվում եւ նրա հետ միասին տիֆ ու ժանտախտ եւ քաղաքում համաճարակ է սկսվում։ Մահանում են նաեւ Պերիկլեսը։ Նրան փոխարինում են դեմագոգները, ով ավելի շատ է խոստանում, նրան էլ ընտրում են որպես զորավար։ Այդպես աթենական բանակի եւ նավատորմի գլուխ է կանգնում Ալքիբադեսը, Պերիկլեսի անսկզբունքային ազգականը։ Նա առաջարկում է թողնել ամեն ինչ եւ կարճ հաղթական արշավ կազմակերպել դեպի Սիցիլիա։ Կարծես քիչ էր Սպարտայի դեմ պատերազմը։ Նավատորմը պատրաստ էր, բայց արշավանքի նախորյակի գիշերը տեղի է ունենում անբացատրելի մի իրադարձություն։ Քաղաքում սկսում են ջարդել Հերմեսի արձանները։ Վրդովմունքի ալիք է բարձրանում։ Ալքիբադեսին մեղադրում են սադրանքների համար եւ կանչում դատարան, բայց նա փախչում է Սպարտա եւ քաղաքական ապաստան խնդրում։ Այդպես է ստացվում, որ գլխավոր ռազմագետը դառնում է թշնամու խորհրդատուն։
Դաշնակիցները մեկը մյուսի հետևից դուրս են գալիս խաղից, նշանավոր նավատորմը ոչնչացնում է Սիցիլիայի մոտ եւ Աթենքը ստիպված համաձայնում է խաղաղության ստորացուցիչ պայմանագրի, պաշտպանական պարիսպները քանդելու պայմանով։ Հերմեսի արձանների ոչնչացումը Աթենքի հզորության կորստի վերջն էր։ Դրա փոխարեն այդ ողբերգությունից հետո ծաղկում է դասական ողբերգությունը եւ կատակերգությունը։ Երեք մեծագույն ողբերգակները Էսքիլեսը, Սոֆոկլեսը եւ Եվրիպիդեսը եւ կատակերգակ Արիստոֆանը ստեղծում են պիեսներ, որոնք բեմադրվում են մինչեւ այսօր։ Չնայած այն բանին, որ համոզված էին առաջին բեմադրությունը կլինի միակը, այդ ժամանակ այդպես էր ընդունված թատրոններում։ Անտիկ դրաման միշտ արդիական իրադարձությունների մասին էր։ Ստացվում է, որ ինչքան վատ էր քաղաքում, այնքան լավ էր մշակույթի համար։ Ալեքսանդր Մակեդոնացին եւ հելենիզմը։ Պելեպոնեսյան պատերազմում հաղթողներ չեղան։ Անկում են ապրում հունական բոլոր պոլիսները։ Դրա փոխարեն անսպասելիորեն լավանում են մակեդոնացիների գործերը, որոնք հույների հեռավոր ազգականներն էին։ Այն ժամանակ մակեդոնացիներին կիսաբարբարոսների տեղ էին դնում։ Նույնիսկ նշանավոր փիլիսոփա Արիստոտելը մեկնում է Մակեդոնիա, որտեղ նա դառնում է մի շատ տաղանդավոր պատանու ուսուցիչը։ Այդ պատանուն անվանում են Ֆիլիպ, որն էլ ամրացնում է Մակեդոնիայի սահմանները եւ 338 թվականին ջախջախում է հունական դաշինքը։ Նա կարողանում է միավորել համարյա ամբողջ Հունաստանը, որը կկարողանա վերջնականապես ոչնչացնել պարսիկներին, բայց Ֆիլիպին սպանում է եւ նրա հոր գործերը շարունակում է նրա որդին, աշխարհակալ Ալեքսանդր Մակեդոնացին։ Նա կայծակնային արագությամբ ներխուժում է Ասիա, ջախջախում է պարսկական արքա Դարեհին, բայց տուն չի վերադառնում, այլ հասնում է մինչև Հնդկաստան։ Այդպես առաջանում է մի նոր աշխարհ, հելենական աշխարհը։ Արևելյան եւ հունական մշակույթը միախառնվում են, իսկ պոլիսի մոդելը հաստատվում է Ալեքսանդրի ստեղծած միասնական կայսրության ամբողջ տարածքում։ Ամենուրեք հայտնվում են Ալեքսանդրիա անունով քաղաքներ, բայց առանց դեմոկրատիայի։ Ասիայի բոլոր պաշտոնյաները սկսում են հունարեն խոսել, իսկ դրա փոխարեն Եվրոպայում Օլիմպոս են բարձրանում արևելյան աստվածներ, իսկ իրեն Ալեքսանդրին Եգիպտոսում աստված են հայտարարում։ Նա միաժամանակ եւ փարավոն էր եւ արևի աստվածը։ Նոր հրամանագրերով բոլորը ըստ արևելյան սովորության պարտավոր են ընկնել նրա ոտքերը։ Կարելի է միայն կռահել, թե ինչպես այդ ամենը ավարտվեց։ Գտնված են նաև հունական դեկրետներ բուդդիզմի տարածման մասին, բայց Ալեքսանդրը երիտասարդ է մահանում, իսկ դրա մահվան վայրը Բաբելոնը դառնում է կայսրության մայրաքաղաքը, որը միանգամից սկսում է քայքայվել։ Ռոմից մինչև Բյուզանդիա։ Մինչ Ալեքսանդրի հետևորդները էպիգոնները մարտնչում էին միմյանց դեմ, արևմուտքում սկսում է առաջանալ նոր հավակնոտ մի կայսրություն։ 146 թվականին Ռոմը նվաճում է Հունաստանը, իսկ Քրիստոսից առաջ 30 թվականին հելենիզմի վերջի ամրոցը Եգիպտոսը, բայց հունական մշակույթը հաղթում է նույնիսկ այստեղ, եւ ռոմեացիների ձեռքով տարածվում է նոր կայսրություն ամբողջ տարածքում։ Ռոմեացիները սկսում են հունարեն կարդալ Իլիականը եւ Բոդիսականը, որից հետո նաև նոր կտակարանը հունարեն լեզվով։ Մեր թվարկության 330 թվականին հին հունական գաղութ Բյուզանդիոնի տեղում Կոստանդիոնոս Ա մեծը նոր քաղաք է կառուցում եւ անվանում իր անունով Կոստանդնուպոլիս։ Այդպես սկսվում է պատմության մի նոր դարաշրջան, բյուզանդական կայսրության ժամանակը, որը երկարացնում է հունական մշակույթի կյանքը եւս 1000 տարով, իսկ բյուզանդական կայսրությունը իր հերթին մշտապես ժառանգություն մեծ թողեց մշակույթի անգնահատելի գանձերը, որոնք էլ հսկայական ազդեցություն ունեցան ամբողջ եվրոպական եւ այդ թվում նաեւ հայկական մշակույթի համար։ Իդեպ, հին Ռոմի մասին ավելի խորը ինֆորմացիա կարող եք ստանալ մեր մյուս հոլովակներում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Խնդրում եմ լայք դրեք, բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տարածեք այս հոլովակը։ Մեր երեխաները պետք է իմանան պատմության մասին։ Ցտեսություն։